Գնենք մեր դախոդը տարեք ներկայացրեք, թե մարդիկ ոնց է լույսի փող տան, գազի փող տան, այդ ամեն չտան։ Չէ, մի ասեք։ Խնդրում եմ հանել։ Ես խնդրում եմ Անում ենք, Օսիկը։ Ինձ պես համաձայն։ Ուղղակի փակում ենք, որ կամ կոչում դիմեք, կամ լիարժեք Պարոն գնդապետ ջան, փակում, կամ լիարժեք դիմեք։ Այնպես Պարոն Օսիպյան հանում է։ Էս հինգ րոպե բան։ Դե հանում։ Պարոն Օսիպյան, մի բան կարելի ասել, որ այս 6 ամիսը ասում եք, այս 6 ամիսը մենք այս 6 ամիսը որ ինչ քանի ամիս է տևելու, որ այս Աուդիտ է։ Աուդիտի մասին է։ Ես տեղեկացա ԶԼՄ-ներից, հա, որ 3-ից 6 ամիս։ 3-ից 6 ամիս։ Դուք ասում եք մենք 5 ամիս։ Մենք ազատենք Կլինի այս 3-ից 6 ամիս, որ աուդիտը տևում է, մենք վճարենք դա նախկին գինը, աուդիտից հետո եթե Բա տենց եք վճարում։ Եթե որոշվի նոր Ձեզ ո՞վ ասում, որ Այ ախպերները չեղարկում եք, այ ախպեր չեղարկում եք։ Չէ, չէ, կապ չունի։ Նույն գնով կապ չունի, ես ջեբից եք տարի տեսել։ Չեղարկում ու կրծելի։ Չեղարկումից դուք ուրիշ բան պարտություն է։ Հավատացեք, ձմեռը ոչ մեկ չի թանկացնում։ Կարգն է ձեր։ Ախպեր թանկացնել չթանկացնել, ուժը թանկացել են։ Հարգելի Սորդորնի բոլոր ես հիմա ասում եմ ու շարժում եմ։ Սա կարգ չի, ձև չի, օրենք է խախտում, կարող եմ ձեզ մի քանի օրենքներ մեջ բերեմ, թե ինչ կարգ է խախտել։ Խնդրում եմ սթափվել, խնդրում եմ վերանայեք ձեր որոշումը և ինքնուրույն դիմեք ոստիկանությանը, որ մենք ավարտեցինք գնաց։